ես այսօր անկեղծ ասած զարմացած եմ, որովհետև մենք այսպես բուռն քննարկումներով որոշեցինք, որ օրինակ հակակոռուպցիոն կոմիտեն պետք է գա եւ զեկուցի, եւ այսօր մենք շատ գործընկերներ մեղադրում ենք լրագրողներին հաճախ, որ իբր սխալ ինֆորմացիա են տալի, էս են անում, բայց այսօր լրագրողները ավելի մեծ հետաքրքրություն են ցուցաբերել հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի զեկույցին, քան ընդդիմադիր եւ ոչ ընդդիմադիր պատգամավորները։ Ստացվում է, որ այս զեկույցը առավել շատ հուզում է ոչ մի խմբակցությունում չընդգրկված պատգամավորին, որը ընդհանրապես չի էլ առաջադրվելու առաջիկա ընտրություններում եւ հանրության կողմից, ինչպես նաեւ պարոն Նահապետյանի կողմից շատ հետաքրքիր հարց կարող է առաջանալ. լավ, ինձ ինչի եք բերել այստեղ, եթե նման վերաբերմունքի պետք է արժանանա։ Ես այս ելույթը ուզում եմ ունենալ հանրության համար, որ հանրությունը առաջիկա ընտրություններում առավել ուշադիր լինի, այն պատճառով, որ մի պարզ հարց պետք է տա, ընկերներ, գնում եք խորհրդարան, որ ինչ անեք, որ էլի հարցեր չտաք, այնքան հարց կա հակակոռուպցիոն կոմիտեին։ Ես այսօր անկեղծ ասած անպատրաստ եմ եկել, որովհետև մտածում էի, հեսա այնքան հարցեր են տալու, իմ հարցը երևի պետք էլ չի լինելու։ Բայց սենց այսպես մենք երկիր ենք կառուցում, պետություն ենք ստեղծում, ես չեմ ուզում հասկանում, այս մեր հարգարժան պարոն Նահապետյանին գործից կտրել ենք, ասում են ծանրաբեռնված աշխատում են, բանի տակ են, բա շատ հարցեր կա, այսօր ես մի երկուսը տվեցի, հիմա այնքան էլ հարց կա, ես էլի եմ ուզում տամ եւ ես ելույթով մի հարց տամ, որը ընդհանրապես հետաքրքրում է հանրությանը։ Տիկին Դավոյանը նշեց մանումենտի այսպես կոչված առանձնատների մասին, դուք է մի շատ հետաքրքիր բան ասեցիք, որ տներ կա, որ այդտեղ ընդհանրապես իրավունք չէր կարելի տուն սարքել։ Հա, չէր կարելի։ Ու այդպես համատարած, երբ որ Բաղրամյան մուտքով դուրս ես գալիս եւ աչքդ գցում ես այդ վերևի հատվածին, դա ամոթալի պատկեր է, որը, ասենք, մենք ասում ենք հազարամյա մշակույթ եւ այլն, երբ որ նայում ենք, մի շենքը կառուցված է մեկ այլ շենքի անվտանգության հաշվին, է մյուս շենքը է մյուսի անվտանգության հաշվին, եւ ես մի ուրիշ բան էլ եմ ասում, մեր հայրենակիցները ինձ ասում են, որ մանումենտում տներ կան, որտեղ զինված հսկիչներ կան, զինված, գոնե արտաքուստ ինքնը կարող խաղալիք ինքնաձիգ ա գցած, ես չեմ կարող բան ասել, բայց մարդիկ տեսնում են, որ դուռը բացվում, դարպասը բացվում, փակվում է եւ զինված մարդիկ սարսափելի դեմքերով, ասենք, համակենտրոնացման ճամբարը հսկող զինվորի դեմքով նայում են այդտեղով անցնողին, որ հանկարծ աչքը ներս չգցի։ Սա ես ուզում եմ, դուք ի վերջո այս հարցը մի օր լուծվելու է, այս ապօրինի շենքերը, որը առաջին հերթին վտանգում է Երևանի էկոանվտանգությանը, այս ամբողջ լանջը, երբ որ ասում ենք մանումենտի լանջեր, Նորքի լանջեր, երբ որ անտառի փոխարեն, որը մեծ դժվարությամբ տնկվեց, եւ հետո 90-91 թվականից սկսված, սկզբից ճարահատյալ ծառերը կտրեցին, հետո կտրեցին, որ շենքեր սարքեն։ Այս հարցը ինչ որ ձևով լուծում գտնելու է Երևանի համար, թե մեր սերունդների համար տրիլիոնավոր դոլարների բեռ ենք դնում, որ հետո ստիպված լինեն այդ շենքերի ահռելի փոխհատուցում վճարեն եւ ստիպված փակեն, որովհետեւ Երևանում այսպես ապրել չի կարելի։ Դուք փոշու աստիճանը չեք պատկերացնում, ինչ բարձր է Երևանում։ Միակ պատճառն է, որ այդ անտառը կտրել են եւ առաջ շատ մինչեւ այդ Նորքի անտառ, Նորքի մանումենտի անտառների տնկելը, ես այս հատուկ եմ ուզում ասեմ, Երևանը որոշ առողջական խնդիրներ ունեցող մարդկանց համար անպիտան ա եղել բնակության համար։ Հետո է հնարավոր եղել, երբ որ այդ գոտին կանաչապատվել է, մենք եկանք քանդեցինք, ընդ որում բոլորը նշում են, որ սա ապօրինի է, իրավունք չունեին այդտեղ հատկացում անեն, բայց այդ տունը մնում է, ինչպես նշեցիք, հետո նորից վաճառվում է, հետո նորից կողքից ավելանում է։ Այս վերջերս, եթե դուք լրագրողներին էլ եմ ասում, դուրս գաք, հիմա այդ շինարարությունը շարունակվում է, վտանգավորության աստիճանի տեղում բազմաբնակարան շենք են սարքում, կողքի հիմքերը շենքերի վնասելով։ Այս դիմաց հենց Բաղրամյան մուտքով որ դուրս գաք, միանգամից ձեր աչքին կընկնի։ Էդ են շինարարներ, որը այստեղ այնտեղ ասում էր, որ բան Ալեն Սիմոնյանն է այս շենքը սարքում, սուտ իհարկե։ Ես ինչ եմ խնդրում։ Հանրությանը շատ պարզ հարցեր է հետաքրքրում։ Շատ պարզ եւ թվում է թե պատասխանը, ես խնդրում եմ դուք նշեք կամ եթե հարկ եք համարում մի նշեք։ Լավ, ի վերջո, այս առերևույթ ակնհայտ հանցագործությունները, ահռելի դղյակները, եւ մարդիկ ասում են, գիտեք, դուք մեզ ասեցիք գալու եք եւ ինչ որ բան փոխվել։ Իհարկե փոխվել է, բոլորն է կարող են ընդունել, որ շատ բան է փոխվել, բայց երբ որ մարդը տեսնում է, որ ինքը այսօր աշխատավարձով ինչ որ խնդիրներ հազիվ լուծում է, իր երեխու ուսման վարձը մի կերպ փորձում է տա, ու մեկ էլ տեսնում է մեկը, որ ոնց նայում է աշխատավարձը եղել է լավ 200,000 դրամ, 400,000 դրամ, լավ, ոչ միայն հսկա դղյակ ունի, այլ նաև ավտոմատավոր պահակներ ունի այդ դղյակը։ Դե իմ մոտ ընկճախտ հաստատ կառաջանա եւ ցավալի մի երևույթ Հայաստանի համար արտագաղթի ցանկությունը առաջանում։ Այ ես կարծում եմ, որ հակակոռուպցիոն կոմիտեի հիմնական շեշտը ոչ թե բանն է, այդ ՊԵԿ-ի աշխատակիցը, որը, չգիտեմ, 2000 դոլար կաշառք է վերցրել, այլ այս մեծամասշտաբ խնդիրները, որի պատճառով տուժում է երկիրը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Նազարյան, այլ ելույթներ խնդրեմ, տիկին Դավոյան։ Շնորհակալություն։ Պարոն Նազարյան, իմ կարծիքով ձեր ելույթն եմ ուզում շարունակել, որ ասում եք հակակոռուպցիոն կոմիտեի խնդիրը նաև ՊԵԿ-ի աշխատակիցը չի, որը 2000 դոլար կաշառք է վերցնում, դե թե չբռնեն պարբերաբար վերցնի, ինքն էլ դղյակների տեր կդառնա։ Ես հասկացա, որ դուք պատկերավոր եք ասում, բայց էդ էլ վերջում դառնում է ձեր ասած եւ մեր ասած նույն դղյակների տերը, բայց համաձայն եմ ձեր ելույթի հետ եւ ուզում եմ նորից շարունակելով ձեր ելույթը ասել, որ հանրությանը իրոք հարցեր են հետաքրքրում եւ այդ հարցերը պատասխաններ չունեն։ Մենք անդադ քննարկում ենք հակակոռուպցիոն կոմիտեում չհամալրված լինելու քննիչներով չհամալրված լինելու հարցը, որը բերում է նաև օրինակ այս գործը 2018 թվականից մինչև այսօր քննվում է եւ որևէ քաղաքացու հետաքրքիր չէ, քննիչները շատ են, քիչ են, ինչի են քիչ, այս մարդիկ եւ մենք բոլորս այդ հարցերի պատասխաններն ենք ուզում, ինչի են գործերը երկար քննվում։ Ես օբյեկտիվորեն հասկանալով, որ այո, կա չհամալրվածություն եւ այլ եւ այլ, բայց քաղաքացու տեսանկյունից նայելով ասում եմ, դե համալրեք։ Հետո ասում եք թալանվածը պիտի վերադարձնենք, ապօրինի գույքով պիտի բոլորը պատասխանատվության ենթարկվեն ապօրինի գույք ունենալու համար, հետո ասում ենք դե փորձաքննությունները տարիներով են տևում, տարիներ են տևում, դե բանը քննիչների պակաս ունենք, օպերատիվ հետախուզական նոր ստորաբաժանումները նոր են, որ արդեն համալրվել են մարզային, այնտեղ Շիրակի, Լոռի, Վայոց ձոր, մի խոսքով, իմ կարծիքով ես գնահատում եմ եւ շնորհակալ եմ ձեր կատարած աշխատանքի եւ բոլոր աշխատակիցների կատարած աշխատանքի համար, որովհետեւ հակակոռուպցիոն կոմիտեի քննիչները բավականին ծանրաբեռնված աշխատում են եւ աշխատանքը նաեւ քանի որ կապված է մեծ գումարների հետ եւ այդտեղ նաև հաստատ բազմաթիվ ռիսկեր կան, շատ ռիսկեր կան, որոնք եւ գայթակղություններ կան, այսպես ասած, եւ մենք աշխատավարձերի համար էլ ենք հոգացել եւ որ քննիչները կարողանան արժանապատիվ աշխատավարձ ստանան եւ աշխատեն։ Սակայն միևնույնն է, քաղաքացու եւ հանրությանը այդ բոլոր հարցերը շարունակում են հուզել, որ այն մեր բոլոր խոստումները, որոնք մենք տվել ենք 2018 թվականին, խոստումների շատ մասը դանդաղում են եւ դանդաղում են, չգիտեմ, օբյեկտիվ թե սուբյեկտիվ պատճառներով։ Այդ մանումենտի առանձնատների հարցը մի տեսակ այսօր առանցքային դարձավ, սակայն մենակ դա չեն։ Բազմաթիվ նմանատիպ խնդիրներ կան, որոնք այսպես տարիներով գնում են եւ այնպիսի տպավորություն է ստացվում, որ գործերը դանդաղում են, որ մինչև հələ անընդհատ այս բանը լինի, էլի, հələ տեսնենք այս ընտրություններին ինչ կլինի։ Գուցե վատ բան եմ ասում, բայց ես խոսում եմ այն, ինչ խոսում են քաղաքացիները եւ փորձում եմ ձեզ փոխանցել քաղաքացիների մտահոգությունները։ Սա էր իմ ելույթը, շնորհակալություն։ Շնորհակալություն, տիկին Դավոյան։ Ես էլ ձեր թույլտվությամբ, ես դուք եզրափակիչ ելույթի հնարավորություն կունենաք, պարոն Աբեցյան, ամեն ինչին կանդրադառնաք։ Իրականում, պարոն Ազարյան, ես Տիկին Դավոյան համաձայն եմ, կոռուպցիան մի դրամը լինի, 10,000 դոլար լինի, նույն իրավիճակն է, նույն ձևի փչացնում է անձին։ Այսինքն մարդ, որը 100 դոլար է վերցնում կամ